Ես կարծում եմ, որևէ պարագայում կենցաղային կուլտուրան եւ դաստիարակությունը թույլ չպիտի տա որևէ բան, որևէ մեկի վրա շպրտել եւ անհարգալից լինել։ Դա կվերաբերի ուսուցչին, բժշկին, խանութի աշխատողին, մատուցողին եւ որևէ մեկի նախարարին։ Այո, ես կարծում եմ, որ մենք շատ աշխատանք ունենք նաեւ հարգելու մեր հանդիպումներին, իսկ վերջի ամիսներին ես հանդիպել եմ հազարավոր քաղաքացիների եւ ընդգծում էին նրանցից ճնշող մեծամասնությունը, որ զարմացած են, ոչ միայն որ ծառայությունները հասանելի են դարձել իրենց, այլ նաեւ բժիշկների վերաբերմունքից, բուժ անձնակազմի սպասարկման որակից։ Սա ինձ համար ամենակարևոր գնահատականներից մեկն է։ Ես ձեզ ասում եմ, ճնշող մեծամասնությունը։ Եվ այստեղ էլ ես ուզում եմ ընդգծել, որ մենք հասել ենք նրան, որ անձի նկատմամբ վերաբերմունքը ծառայություններ մատուցելիս կախված չէ անձը ինչ համակարգով է սպասարկվում։ Սա կարևորագույն եւ մեծ ձեռքբերում է։ Իսկ ինչ վերաբերվում է ընդհանուր առմամբ բժշկական ծառայությունների կազմակերպման եւ կոնկրետ ինչ որ մի պոլիկլինիկայի կամ բժշկական կենտրոնների շրջանակներում էլ ավելի process-ները կարգավորել, հստակեցնել, պարզեցնել, որ օրինակ անձինք ճիշտ իմանան, որ սենյակից ուր պիտի գնան, լինեն սպասելու հարմարավետ պայմաններ եւ այլն, սա աշխատանք է, որը մենք շարունակում ենք անել, բարելավել, այո, սիրելի քաղաքացիներ, կրկնում եմ, հետևողական անելու ենք ամեն ինչ, որ այս եւ ոչ միայն ապահովագրության շրջանակներում, այլ ընդհանուր առմամբ առողջապահական համակարգից օգտվելու հարմարավետությունը ձեզ բավարարի, բայց սա ճանապարհ է, մենք շատ մեծ ճանապարհ անցել ենք եւ շարունակելու ենք ընթանալ։ Հաջորդի ձեր հարցի հետ կապված քրեակատարողական հիմնարկներում անազատության մեջ գտնվող անձանց ես ասեմ, որ այս առումով շատ մեծ աշխատանք է կատարվել։ Նախ ծառայությունների հասանելիության եւ որակի առումով վստահ եմ գիտեք, որ Արմավիրում ունենք 100 մահճակալանոց լավագույն ստանդարտներին համապատասխանող բժշկական ծառայություններ, այլ քրեակատարողական հիմնարկներում ենթակառուցվածքների եւ սարքավորումների հագեցման աշխատանքները եւս շարունակելի են, մենք այս աշխատանքը չենք կանգնեցրել միայն Արմավիրով։ Ասեմ, որ հոգեկան առողջության ազգային կենտրոնում նաեւ անազատության մեջ պահվող անձանց պահման պայմաններն են լրիվ փոխվել եւ համեմատած նախկինում կենտրոնական այդ հոսպիտալում դրանք անհամեմատ են եւ այսպես բոլոր ուղղություններով։ Ինչ վերաբերվում է անձի կողմից հացադուլի մասով, իհարկե օրենքով սահմանված եւ հնարավորինս արվում է ամեն ինչ, որ պահպանվի նրա ուրեմն հացադուլ իրականացնելու իրավունքը, իհարկե մենք եւ սա շարունակական աշխատում են թե բժիշկները եւ թե քրեակատարողական հիմնարկի սոցիալական ծառայությունները, որպեսզի անձը օր առաջ դադարեցնի հացադուլը։ Այլ մանրամասներ իրավասու չեմ բանանելու։ Ես երաշխավորում եմ, որ անձի համար ցուցված բժշկական ծառայությունները միանշանակ տրամադրվում են եւ բոլորը հավասարապես օգտվում են իրենց իրավունքներից, թե դեղորայքային ապահովման, թե հետազոտություններ անցնելու եւ թե նաեւ բժշկական ծառայություններ ստանալու։ Բայց ես նորից կրկնում եմ, այս ամենը պետք է տեղավորվի մեր գործելակարգերի եւ ընթացակարգերի մեջ, բուժ ծառայություններից օգտվելու իրավունքը եւս սահմանված է եւ սահմանափակված է օրինականության շրջանակներում։ Մեր խնդիրն է ապահովել մեր բոլոր անազատության մեջ գտնվող անձանց հավասար հնարավորությունը եւ իրավունքը։ Ստացվում, որ օրինակ քրեակատարողական հիմնասերների դատական առաքելություն իրականացնող խմբի անդամները մշտապես համաձայնվում են առողջության կապված խնդիրների եւ բուժօգնության տրամադրման մասին։ Եվ մահվան թվերը, Լինա Վանեսյան, մահվան թվերը կգրկվելու միշտ համարվել է մտահոգիչ նույն իրավապաշտպանների կողմից։ Ուրեմն չկան հաշվետվություններ, որոնց մենք չենք տեղեկանում եւ անընդհատ բարելավում։ Նորից եմ կրկնում,
Եվ այդ հաշվետվություններն էլ են հենց ցույց տալիս, թե մարդու իրավունքների պաշտպանի, թե այլ դիտորդական խմբերի կողմից, որ վերջին 5 տարիների ընթացքում ահռելի մեծ տեղաշարժ ունենք։ Իհարկե բոլոր հարցերը լուծված չեն եւ թվերով բացահայտում, օրինակ մահվան թվերը չեն նվազել ըստ իրավապաշտպանների։ Հարգելիներս, ընդհանուր առմամբ ծառայությունների որակի հասանելիության գնահատականը բազմաբաղադրիչ ուրեմն հաշվետվություններ են։ Դուք բոլոր դրանք բաց են կարող եք ծանոթանալ, կարող եք նաև շրջայց կազմակերպել ձեզ համար, ինքներդ տեսնեք, թե ինչպես են փոխվել պայմանները հենց ձեր աչքով։ Ես կարծում եմ դա էլ շատ կարևոր է։ Երևի թե այսքանը։ Իհարկե, նորից եմ կրկնում, մենք ունենք քրեակատարողական հիմնարկներ, որտեղ ենթակառուցվածքների առումով դեռ շատ անելիք ունենք։ Ես գրանցել եմ ձեր հետքը։ Նախ մի ընդհանրական հարց, մենք այս թեմով իհարկե առանձին զրույցներ ունենք, իսկ հետո նախորդ հիշատի ինձ հետաքրքիր թե դուք այս մոդելը ներդնելով որ երկրի փորձին եք փորձել նմանվել, այսինքն եվրոպական մոդելին, ամերիկյան մոդելին, լատին ամերիկյան, թե ռուսական, ես իմ կարծիքը հայտնեցի ձեզ, որ օրինակ իմ հարազատների տպավորությունները ոստվարյան ռուսական հատվածներ մապով, որ ռուսական մոդելը շատ լավն է, իրեն շատ գոհ են։ Փոխարենը շատ հայրենակիցներ եվրոպական դժգոհ են այդ եվրոպական մոդելից, այ հայկականը որին է նման, եթե մենք որին ենք գտնում, սա մեկ երկրորդը թվերի հետ է կապված հարցս 127 միլիարդ չէ, ճիշտ եմ հիշում, այս տարվա բյուջեն ներկայացության, որը պետական սուբսիդավորումն է միայն, այդ 127-ից պետական մասով որքան է այս բարիքությամբ սպառվել այս 6 ամիսներին, եւ դուք ասացիք, որ ավելանալու է բուժարարների քանակը մոտ 2 միլիոնի է հասնելու եւ ըստ այդմ դուք նաեւ տարին երբ որ ամփոփեք այդ տարվա տվյալները դուք պետք է վերահաշվարկանեք եւ հասկանաք չէ ինչքան է սպառվել ինչ կարիքներ այսինքն որ ծառայություն ինչքան է եւ այլն հիմա եթե վերահաշվարկանեք հնարավոր է որ պոլիսի այսինքն ապահովագրական փաթեթի վերահաշվարկ եւս լինի օրինակ կանգնած 10800 դրամ ամսական դառնա այլ թիվ կամ պետք է իջնի եւ եթե պետք է փոխի հնարավոր է այդ բեռը ավելանա իր հաշիվ քաղաքացիները դուք մտադիր եք ամբողջությամբ պետության հաշվին հոգել ընդհանրապես ֆինանսական մասով փոխում սպասել թե ոչ եւ ինչպես է հայտնելու այդ գումարները եթե բյուջեի օրինակ խնդիր լինի որտեղ բարբերաբար ինչպես տարբեր բարբերական ինչպես են որ բյուջեից լրացուցիչ հատկացումներ են արվում առասարակ ներողություն երկարություն ստանալու բայց ինձ մի քիչ տարօրինակ է թվում 129,600 դրամով տարեկան քաղաքացին եթե մի քանի 100,000 միլիոնի են հասնում բաները ծառայությունները, վիրահատությունները եւ այլն ու ասացին որ աննախադեպ դիմադրություն կա այստեղ թե 129,600 այդ բուժհաստատությունները ոնց են տեղավորվում դրա մեջ մի տեսակ չեմ հասկանում կոպիտ ասում որտեղ ու գցում եք Ոչ մեկ ոչ միտեղ չի գցում, ամեն շատ հստակ է եւ ներառված է մեր օրենքում, կառավարության որոշումներում, հիմնադրամի մասին հիմնադրամի կայացված որոշումներում։ Ամեն անձի համար տարեկան ապահովագրավճարը 129,600 դրամ է եւ այն չի կարող տարբերակվել ըստ թե ով է վճարում ապահովագրավճարը, երբ որ դուք հարցնում եք արդյոք եթե վերանայվի ապահովագրավճարը այդ վերանայումը կիրականացվի միայն ապահովագրավճար վճարողների համար ոչ եթե ապահովագրավճարի չափը վերանայվի ապա կվերանայվի բոլորի համար եւ 65+ տարիքի անձանց համար եւ մինչեւ 18 տարեկանների համար ում համար վճարում է պետությունը այսինքն սա օրենքով սահմանված դրույթ է հստակ ապահովագրավճարը ֆիքսված է բոլոր խմբերի համար նույնական Հաջորդիվ արդյոք կարող է փոխվել ապահովագրավճարը, այո, եւ օրենքում դրված են այդ մեխանիզմները։ Տատու, տատուաժ եւ ժամանակավոր տատուներ։ Ընդգծեք ձեր հոնքերը, շուրթերը կամ պարզապես իրականություն դարձրեք ձեր երևակայությունը։ Այստեղ ձեզ կօգնեն Զավ տատու սրահ։ Մի սահմանափակեք ձեր երևակայությունը։ Մենք պատրաստ ենք իրագործելու դրանք։ Ժողովուրդ
տարվա ապահովագրավճարի վերաբերյալ եւ ամեն տարի ազգային ժողովը պիտի որոշում կայացնի թողնում են նույնը ապահովագրավճարը, բարձրացնում է, իջեցնում է, թե ինչ է անում։ Սա մեխանիզմն է ինչպես է վերանայվելու ապահովագրավճարը։ Դեռ հավասարապես ավելանալ է թե անհատների պետության վրա, թե պետության վրա կմնա, թե Դա էլ է կախված է տվյալ տարվա բյուջետային հնարավորություններից։ Եթե տվյալ տարվա բյուջեն հնարավորություն ունենա սուբսիդավորման, կսուբսիդավորի, չի ունենա, չի սուբսիդավորի։ Իհարկե, ոչ մի բան չի բացառվում, սա ազգային ժողովում, ինչպես ամեն տարվա բյուջեն է, այդպես է քննարկվելու է եւ ընդունվելու է։ Հաջորդիվ արդյոք մենք այս տարվա բյուջեի շրջանակներում քննարկում ենք այդ ավելացումները, մենք առաջիկա ամսվա ընթացքում արդեն այս ամփոփ տվյալներով իհարկե մեր ֆինանսական բլոկի ներկայացուցիչների հետ ունենալու են քննարկումներ 27 թվականի արդեն սուբսիդավորման ուրեմն հատվածի եւ այլի մասով։ Առաջիկա 1-2 ամսվա ընթացքում այս պատկերը կհստակեցվի 27 թվականի ընթացքում պետությունը ինչքան է սուբսիդավորելու այն խմբերին, ում ամբողջ չի սուբսիդավորում։ Գիտեք, որ մենք նաև 6000 դրամներն ենք սուբսիդավորում, այս սրա հատվածով դեռ առաջիկա 1-2 ամսում կունենանք որոշումներ։ Իսկ որ մեր մոդելի հիմքում որ երկրների փորձն է դրված, նշեմ, որ մենք ուսումնասիրել ենք Ֆրանսիայի, Նիդերլանդների, Լիտվայի, Էստոնիայի, Հարավ Կորեայի մոդելները, ուսումնասիրել ենք նաև ԱՄՆ-ի մոդելը, որպես մասնավոր ապահովագրական մոդել, բայց մեր սիստեմը ավելի նման է Լիտվայի, Ֆրանսիայի համակարգերին եւ Նիդերլանդներինը դուալ է, այսինքն ըստ էության իրենք մի հատ ունեն ընդհանուր ապահովագրական հիմնադրամ կառուցակարգեր, նույնը չեն անունները իհարկե, բայց հետո տրված է մասնավոր ապահովագրական ընկերություններին օպերատորությունը անելը։ Սա էլ ենք շատ երկար ուսումնասիրել ենք, բայց ի վերջո հանգել ենք, որ այս էտապում Հայաստանի տնտեսական, սոցիալական, առողջապահական կարողությունների համար մաքսիմալ արդյունավետ ձևաչափը սա է ունենալ։ Ռուսականն էլ ենք ուսումնասիրել, իհարկե, եւ նման է բավականին, այսինքն իրենք էլ ունեն մեկ OMS-ը, այսինքն միասնական պարտադիր ապահովագրական համակարգ եւ ունեն DMS, այսինքն հավելյալ ապահովագրական սիստեմ, ինչ որ առումով էլի նման է։ Իհարկե, էլի որոշակի տարբերություններով, դե հասկանալով ֆեդերատիվ մեծ երկիր է, տարբեր ֆինանսավորման մեխանիզմներով, այսինքն կան նաև տարբերություններ։ Սա է։ Մենք հիմա հիմնադրամի միջոցով է, չէ՞, սա Այո։ Ճիշտ է, որ հիմնադրամի գործառնական ծախսերը ևս մտնելու են ապահովագրավճարի մեջ եւ ոչ վերահսկողական։ Ապահովագրական հիմնադրամի ծախսերը գործառնական այսօր էլ մտած են, ապահովագրավճարի մեջ հաշվարկված են եւ օրենքով նաեւ սահմանված է առավելագույն վարչական ծախսերին ուղղվող չափ։ Դա ապահովագրական ուրեմն համախառն բյուջեի մինչև 2%-ն է։ Ամեն տարի ապահովագրության հիմնադրամը պետք է հաստատի իր հաջորդ տարվա բյուջեն ծախսերի եւ սա է գործընթաց է, որը եւս կառավարության կառավարման շրջանակներում է։ Սա իրականորեն դանդաղեցնում է պացիենտի բուժման պրոցեսը, մարդու երկար հերթի մեջ է առանձնայտել, իսկ այս դեպքում նաև ստիպված է նոր այցի հերթցնել, պատրաստվում եք արդյոք վերանայել այս մոտեցումը եւ երկրորդ հարցս, որոշ բուժհաստատություններ ասում են, որ չեն սպասարկում ապահովագրություն, արդյոք իրավունք ունեն եւ ինչպես առողջական խնդրի ունեցողը կողմնորոշվի հրատապ դեպքում կամ առհասարակ որտեղ լինի, որ նման պատասխան չլսի, որ պետք է վճարի։ Ինչպես նշեցի, մեր հերթագրման կարգում, այո, մենք հիմա աշխատանքներ ենք տանում այդ պրոցեսների ամբողջ շղթաները մի հատ վերլուծելու, մոնիտորինգ անելու, թե իրական կյանքում ինչ բարդություններ են առաջանում եւ 1-2 ամսվա ընթացքում մինչեւ սեպտեմբեր որոշակի այսպես նոր լուծումներ կգտնենք մարդկանց ավելի հարմարավետ դարձնելու։
Եվ ըստ բժշկագիտությամբ ճիշտ լինելու, որ այդ հոսքերը ճիշտ կառավարվեն, բայց եթե հնարավոր է դրա շրջանակներում պարզեցնել գործընթացը, կգնանք պարզեցման։ Սա մեր առաջ դրած խնդիր է, որը կլուծենք։ Հաջորդիվ, ինչ վերաբերում է տեսեք, ես ասացի, որ Հայաստանում գործող բուժ հաստատություններին ու ինչ ասեմ, գերակշիռ մասը 80-90%-ը ըստ էության սպասարկում է ապահովագրություն շրջանակներում եւ սա էլ ասեմ, որ չկա բժշկական կենտրոն, ով որևէ ծառայությունով դիմաց չլինի ապահովագրական հիմնադրամին միանալու համակարգին։ Արդյոք կան բժշկահաստատություններ, որոնք որ չեն միացել համակարգին։ Այո, կան, օրինակ ունենք մենք պլաստիկ վիրաբուժության կենտրոններ, որոնք ունեն սպეციფიկ աշխատանքի ծավալ եւ ըստ էության չի խաչվում ապահովագրական փաթեթի հետ մեր։ Այո, կան, բայց իրանք շատ փոքրաթիվ են։ Եվ այո, կան անհատ կլինիկաներ, մենք նաեւ պայման ունենք, որ եթե առաջնահերթություն չկա տվյալ կազմակերպությանը հետ պայմանագիր կնքելու եւ ծավալ ապահովելու, որ մեզ համար կարեւոր է, բժշկական կենտրոնը պետք է ունենա գործունեության 1 տարի եւ միայն կարող է դրանից հետո դիմել ապահովագրական հիմնադրամին միանալու համար։ Սա էլ է դրված պայման, այսինքն մենք պիտի տեսնենք այդ կենտրոնը ինչպես է գործարկվել, քաղաքացիների հոսունություն կա, չկա, հետո նոր որոշում կայացնենք։ Իսկ ցանկը հրապարակված է, հավելվածում կարող եք ծանոթանալ, կարող եք փնտրել, կարող եք ըստ ծառայության մուտքագրել հարցումը եւ այդ ծառայության հենց հետ կապված որ տեղերում կարող եք ստանել, կբերի ցանկը, շատ հեշտ է օգտվելը։ Շնորհակալություն, դեպի նախարարը ներկայացրեցի ծառայությունների մատուցման բավականին տեսքի, դրանց մեջ խնդրեմ ներկայացնեք ծավալի կազմի իրականությունները, արտադրության ապահովությունը նախատեսված եւ դրանով ապահովված ինչ Շնորհակալ եմ հարցի համար, ընդհանուր առմամբ 122621 հիվանդանոցային ծառայություն մատուցել, օրինակ սրտանոթային վիրաբուժության 13203 թիվ ունենք, որը ըստ էության բավական մեծ ծավալ է, սրա մեջ մտնում են թե ստենտավորման, թե սրտի բաց վիրահատության, ռիթմավարների տեղադրման եւ սա շատ երկար տարիներ կուտակված խնդիրներով քաղաքացիները առաջին անգամ հնարավորություն ունեն ստանալու այս վիրահատությունները, որովհետեւ գիտեք, դրանք բավական թանկ վիրահատություններ են։ Էնդովասկուլյար վիրաբուժություն 577 ծառայություն է մատուցված, ուռուցքաբանական ծառայություններ, ուրեմն ծառայություններ, սրանց մեջ մտնում են վիրահատական բուժումները 6543, շատ մեծ թիվ է կազմում, ուրեմն 12000-ից ավել դեպքերի թիվ են ունեցել միայն դեղորայքային քիմիոթերապիայի մասով։ Սա էլ գիտեք, որ մեզ մոտ դեղերի փաթեթի առումով բավական ընդլայնում ունեցանք ապահովագրության շրջանակներում, եթե նախկինում առավելագույն չափը պետպատվերի 300,000 դրամ է, հիմա այն դարձել է 1,200,000 դրամ ապահովագրության շրջանակներում, սա ևս կարևոր է։ Ես մի դիտարկում եմ ուզում անեմ, որ մենք ինչպես որ խոսում էինք, որ ապահովագրության ներդրումը Հայաստանում դեղորայքների նաև գների վրա որոշակի ազդեցություն կունենա, մենք դրա առաջին արդեն նշանները տեսնում ենք։ Մենք երբ որ նայում ենք մեկ դեղատոմսի սպասարկման արժեքը, տեսնում ենք, որ շատ ավելի շատ դեղորայք են կարողացել ապահովել եւ միջին մեկ դեղատոմսի արժեքը ավելի նվազ է եղել։ Սա մեկ խոշոր գնորդի հենց էֆեկտն է, որ մենք տեսնում ենք։ Եվ սա մեր նաև նախընտրական եւ կարևորագույն հանձնառություններից էր, որ այո Հայաստանում դեղորայքի մասով քաղաքացիների վրա մեծ բեռ կա, բայց այս բեռը թեթևացնելու ճանապարհը հենց ապահովագրությունն է, որ քաղաքացիները ստիպված չլինեն այդ ծանր բեռը իրենք կրեն։
չլսեցի կներեք։ Այո։ Տարեկան ֆիլմոգրաֆիկ հետազոտությունները պատկերացրել են, սակայն դա ապահովագրության տարածաշրջանային հանդեսում չի ներառվում։ Քրիստոնյաների իմանալիչն է դրա պատճառը եւ արդյոք հետագայում նախատեսվում է, որ իմանալիք հետազոտությունները ևս ներառվեն առաջադրանքով։ Ես նախ ասեմ, որ ընդհանուր առմամբ ուսուցիչների եւ մասնագետների համար բուժզնությունների ծավալը փոփոխման հիմա շրջափակվում է։ Մենք կառավարության ուրեմն որոշման նախագիծը արդեն առաջիկայում կուղարկենք կառավարություն, այստեղ որոշակի փոփոխություններ ենք իրականացնում, թե ինչ հետազոտություններ պիտի անցնեն։ Բացի դրանից սահմանում ենք, որ ապահովագրության կամ այլ դեպքերում ստացած նախորդիվ տվյալները, որոնք որ տվյալ հիվանդության համար ակտուալ են, կարիքը չլինի նորից գնալ հանձնելու, որ ուղղակի սանգրկույկում նշում անելու համար, այլ այդ տվյալները եւս արդեն կարողանանք ներառել այդ սանգրկույկների մեջ, հաջորդը թվայնացումն է սանգրկույկների, որ այդ ինֆորմացիան եւս ավտոմատ արմեդում կուտակված առողջական տվյալներից գեներացվի սանգրկույկի մեջ։ Այստեղ սա ենք փոփոխություններ անում, երևի մեկ ամսվա ընթացքում կառավարության որոշում ուժի մեջ կմտնի եւ կկարողանան արդեն մեր մասնագետները նոր ձևաչափով ստանալ։ Բայց ընդհանուր առմամբ տեսեք, սանիտարական գրքույկի համար անհրաժեշտ ծավալը եւ մասնագիտական գործունեություն իրականացնելու համար պարտադիր հետազոտությունները դրանք ապահովագրական փաթեթի մեջ չեն մտնում։ Դրանք անձը իր կողմից պետք է իրականացնի։ Այստեղ ֆլուորոգրաֆիան դուրս է եկել եւ դա էլ ուզում եմ նշել։ Ինչ վերաբերվում է Ստամբուլի մայցին, այո, ես մեկնելու եմ Ստամբուլ ԱՀԿ-ի կողմից ուրեմն ռեգիոնալ ժողովի, որը կազմակերպվում է Ստամբուլում, այն վերաբերելու է երկրաշարժերի եւ ընդհանուր առմամբ արտակարգ իրավիճակներում առողջապահական համակարգերի փոխգործունեության եւ նաեւ emergency թիմերի աշխատանքի մասով մասնագիտական նախարարական համաժողով է, որին ես եւս մասնակցելու եմ։ Այս մասով ես ասեմ, որ մենք գտնվում ենք մեր Հայաստանի ուրեմն արտակարգ իրավիճակների արձագանքման բժշկական թիմերի գնահատման փուլում եւ առաջիկայում հենց ԱՀԿ-ի կողմից հավաստագիր կստանանք բարեհաջող անցնելով գնահատման փուլը եւ Հայաստանը կունենա նման բարձր սերտիֆիկատ ունեցող թիմեր եւ անհրաժեշտության դեպքում դրանք պատրաստ են սպասարկելու թե Հայաստանի եւ թե նաեւ այլ երկրներում արտակարգ իրավիճակների ժամանակ սա շատ կարեւոր ձեռքբերում է, որը տևել է 3 տարի, մինչեւ մենք այս ամբողջ աշխատանքները արել ենք։ Ժողովը ԱՀԿ-ի կողմից է, հրավերը ԱՀԿ-ի կողմից է։ Իսկ համաժողովի դուրս որևէ հանդիպում կամ օրինակ ուշադրի ստորագրում նախատեսում եք։ Ընդհանրապես ԱՀԿ-ի կողմից կազմակերպվող հանդիպումներում, նախարարական հանդիպումներում լինում են երկկողմ հանդիպումներ, այո, եւ այնտեղ այն նախարարները, ովքեր կլինեն մեր ռեգիոնից, իհարկե կլինեն նաեւ երկկողմ հանդիպումներ։ Այս պահին դեռ հաստատված օրակարգ չունենք։ Տիկին նախարար հարցած մարզերի մասին է, տեսնում ենք, որ բժշկական կենտրոնները կառավարվում են, գերեզմանում են, վերազնվում են, սակայն շարունակում են մտահոգիչ մնալ մարզերում ներ մասնագետների հարցը։ Այս առումով նախարարությունը ինչ, այսպես ասած, շահը գրող առաջարկներ ունի, որպեսզի բժիշկները այստեղ սովորեն ու ձգտեն գնալ մարզեր, որպեսզի պոլիկլինիկայից ուղեգիր ստացած մարզի բնակիչը տվյալ ԲԿ-ում ստանա պատշաճ բժշկական օգնություն, ինչի կարիք ունի։ Եվ երկրորդ հարցը սկզբում երբ այս համակարգը ներդրվել էր, քաղաքացին, ով այստեղ էր ապրում, այստեղ քաղաքացի էր, 1-2 օրով Ռուսաստան էր մեկնել, հետ էր եկել եւ վիրահատության կարիք ուներ, ստիպված գումարով վիրահատվեց, որովհետեւ ասացին, այդ 180 օրը չի պահպանվել։ Հիմա կա այդ Նայեք, դե 1-2 օրով չի ստացվի, որ 183 օրը չի պահպանվել, այսինքն տարվա մեջ նրա Հայաստանում չլինելու օրերի թիվը 183-ից ավել է եղել։ Կգա Հայաստան, չի կարող այդպես լինել, նշանակում է ինքը Հայաստանից դուրս գալու եւ ներս գալու ժամանակ
երբ քաղաքացի է ունեցել է 2 անձնագրերի տակ։ Չի կարող այդպես լինել, դա իրականացվում է ավտոմատ կերպով այդ հաշվարկը, եւ եթե խնդիր կա, մենք ունենք նաեւ Արմետ հավելվածում հատուկ բողոքարկման կոճակ, որը սեղմելով եւ կցելով փաստաթղթերը դեպքը կդիտարկվի եւ եթե կա փաստաթղթերի ճշգրտման կարիք, ապա անձը օգտվի իրեն հասանելի կապահովագրություն։ Բայց սա նաեւ շատ կարեւոր քաղաքական առումով հանձնառություն է եղել, որ Հայաստանի Հանրապետության բյուջեով ծախսերը մենք հոգ ենք տանում, եթե անձը 153 օրից ապրում է Հայաստանում։ Չի կարող լինել, որ անձը, չգիտեմ, Հայաստանում չապրի, տարի մեկ անգամ գա Հայաստան եւ ստանա, չգիտեմ, շատ թանկարժեք տեսնելու եւ հանկարծ իրավացան հարցեր առաջացել, հետ եկավ, բայց ստիպված վճարեց։ Ես ինքս միջամտել եմ, փորձել եմ օգնել, բայց չստացվել։ Ուրեմն կրկնում եմ ձեզ, եթե չի ստացվել, ուրեմն նա տարվա նախորդ տարվա մեջ 183 օր բացակայել է։ Անկախ նրանից, որ իր վերջին բացակայությունը 2 օր է եղել, նախորդ տարվա մեջ 183 օր Հայաստանում չի եղել, չի կարող այլ դեպք լինել։ Որտեղ մեր հարկատուների գումարները այլը նաև պիտի որոշակի բանով ծախսենք, էլի։ Եվ իմ առաջին հարցին ասում, Այո, մարզային, գիտեք, հենց վերազինումներն ու կահավորումները կարևոր խթանիչ են հանդիսանում, որ մասնագետները գնան աշխատելու մարզերում։ Բացի դրանից, ընդհանուր առմամբ մեր ճանապարհների փոփոխությունները եւ հեռավորությունների կրճատումը, տեսեք, այսօր Երևանից Գյումրի երևի ավելի կարճ կհասնես, քան օրինակ Երևանից մինչև Մասիվ։ Իսկապես եմ ասում, եւ սա շատ կարևոր հանգամանք է դարձել։ Այն օրը ես Գավառի բժշկական կենտրոնում էի, մենք տրամադրել ենք նոր էնդոսկոպիկ համակարգ վիրահատությունների եւ արդեն Երևանից բժիշկ ունենք, ով Գավառում է աշխատում, գնում է այնտեղ վիրահատությունները իրականացնում եւ մեր մարզի բնակիչները այնտեղ սպասարկում են։ Այո, դեռ որոշակի մասնագիտություններով բարդություն ունենք, որովհետեւ պահանջարկը մեծ է այս մասով։ Այստեղ էլ փորձում ենք, օրինակ, ձեզ բերեմ, Մեղրիում մեի մի քանի օր առաջ եւ այնտեղ դատաբժշկական փորձագիտական կենտրոնի մասնաճյուղը բացում էինք, նաեւ քննարկում էինք, որ Մեղրի գործուղած բժիշկների համար փոքր կացարանային հնարավորություններ ստեղծենք, որ անձինք գնան այնտեղ բնակվել եւ նաեւ սպասարկեն, այսինքն այսպիսի լուծումներով էլ փորձում ենք շահագրգռենք մեր մասնագետներին, բայց ակնհայտ է, որ հոսքը Երևանից դեպի մարզեր մասնագետների կա եւ մեծանում է։ Շնորհակալություն, Ազատություն ռադիոկայանը։ Նախարար ասեցիք, որ ծախսերի մասով ինչի հիմա կարելի չի եղել լրացուցիչ կազմել, բայց մայիսի լուսներից առաջ ավելի քան 60 միլիոն դրամ հատկացվեց պահոստանից կառավարությունը, հատկացվեց առողջապահության նախարարությանը, դա ինչի համատեղ։ Չի հատկացրել 60 միլիոն դրամ առողջապահության նախարարության։ Թիվը սխալ եք ասում, չի եղել 60 միլիոն դրամ հատկացում։ Մի հատ կարող ենք ճշտել։ Պահուստային ֆոնդից առողջապահության նախարարությանը 60 միլիոն դրամ չի հատկացվել։ Թե մայիս ամսին, թե դրանից առաջ էլ եղել են պետական պատվերով հավելումներ եւ այս վերջի կառավարության որոշումով հենց ապահովագրական հիմնադրամի ուղղվել է 7.1 միլիարդ դրամի չափով հավելյալ գումարներ, ինչպես ասեցի, ավել շահառուների թվաքանակի հաշվարկով։ Ոչ թե որ ծախսերն են մեր սահմանվածից ավել եղել եւ կարիք է եղել հավելյալ գումարներ տալ, այլ օրենքով սահմանված ապահովագրված անձանց թիվը աճել է պետության կողմից սուբսիդավորվող խմբի եւ պետությունը իր պարտավորությունը իրականացրել է։ Երկրորդ հարցը, այս հարցը դու կառավարությանից հաջողված չբազմություն արձագանքել, բայց ոչ այնքան հստակ, քանի որ պարոն Բաղյանն այստեղ նստած է, ուսան պարզություն ունի։ Ընդուններից հետո շատ ահազանգերում են կրթական համակարգում եւ նաեւ առողջապահ
պաշտպանության ազատումների հետ կապված, որոնք կապված են քաղաքական պատճառներով, եւ այս կենտրոնի ողջունողը ավազանում է, որ ձեր ցուցումով է աշխատանքից ազատվել։ Համենայն դեպս պարոն Բաղարյանը նրան ասել է, որ իրեն ասել են, որ ազատվի 30 տարվա ողջունողի մասին է, որը մինչև այդ իր պնդմամբ որևէ նպատակություն եւ վերապահում իր աշխատանքի հետ կապված չի եղել։ Ուղղակի այստեղ ուզում հասկանալ, թե ով ճիշտ չի խոսում։ Դուք ցուցում տվել եք, թե ոչ, պարոն Բաղարյանը ում է Կներեք, բայց ես մի րոպե, ներողություն եմ, սա իմ ասուլիսն է, ես կխնդրեմ այստեղ հակադարձ հարցաքննության չվերածել։ Եթե պարոն Բաղարյանին հարց կունենաք, ձեր իրավունքների շրջանակներում հարցում կուղարկեք պարոն Բաղարյանին ու պատասխանի պարոն Բաղարյանը։ Այս պահին ինձ հարցը խնդրեմ ուղղեք։ Դուք ցուցում տվել եք պարոն Բաղարյանին աշխատանքից հեռացնել Լիլիթ Ղազարյանին, Էդգար Ղազարյանի քրոջ։ Ուրեմն արդեն 2 տարի է Դեղերի փորձագիտական կենտրոնը մինչ այդ հանդիսանալով փակ բաժնետիրական ընկերություն ուներ լրիվ այլ կառուցակարգ, կազմված էր 2 առանձին հատվածներից, լաբորատոր առանձին ստորաբաժանում եւ այլն եւ այլն։ Մենք այս ընթացքում շատ երկար կառուցվածքային փոփոխություններով ենք անցել։ Դեղերի փորձագիտական կենտրոնը ՓԲ-ից վերածվել է ՕԱԿ-ի, փոխվել է ամբողջ հաստիկացուցակն ու կառուցվածքը, սրա հիման վրա ազատվել են աշխատանքից մի շարք աշխատակիցներ եւ այս աշխատանքները կառուցվածքի փոփոխության, հաստիկների վերանայման եւ ընդհանուր առմամբ մեր կենտրոնում նոր կադրային քաղաքականություն վարելու շարունակական է, սկսվել է 2 տարի առաջ եւ շարունակվելու է հաջորդի։ Տիկին Ղազարյանը այլ կարծիք ունի իր աշխատանքային իրավունքների մասով, մենք ապրում ենք իրավական պետությունում, կարող է գնալ դատարան, մենք հետ կվիճարկենք հակառակը։ Հաջորդի Բա հենց ես դա եմ ասում, մենք ապրում ենք իրավական պետության մեջ եւ շատ իհարկե կարող է ձեզ համար զարմացնում է, որ նաեւ պետությունն է պարտվում դատարանում, այլ լինում է, սա իրավական գործընթաց է, ի վերջո մենք էլ պարտադրված ենք դատարանի կողմից կայացած վճիռներով, մենք մեր տեսակետը կներկայացնենք, եթե գնա դատարան, իր տեսակետը կներկայացնի դատարանը կորոշի, թե իրավական առումով ով է ճիշտ, ով ճիշտ չէ կամ ինչ որ որոշի։ Հաջորդի, սա մեր քաղաքականությունն է։ Եթե Տիկին Ղազարյանի կամ որևէ մեկ այլ անձի քաղաքական հայացքների հետ կապված ես կադրային քաղաքականություն որոշեի, այդ որոշումը 5 տարի չէր հետաձգի։ Եվ կիրականացնել 5 տարի առաջ, 4 տարի առաջ, 3 տարի առաջ, 2 տարի առաջ, 1 տարի առաջ եւ այլն եւ այլն։ Կխնդրեմ անիմաստ մանիպուլյացիաներ եւ իրականության աղավաղում չանել։ Սա պարզ գործընթաց է։ Հարց եմ ուղղում, իսկ ինչի նախորդի ազատվածների մասին չեք բարձրաձայնում։ Նրանք մարդ չէին, այսինքն միայն Տիկին Ղազարյանն է, որ աշխատել է փորձագիտական կենտրոնում եւ երբևէ աշխատանքից ազատվել է։ Անհասկանալի է։ Դուք հունվարի հաստիկացուցակ եք հաստատել այս կենտրոնի, որտեղ 2 փոխնորեն են սահմանված։ Հիմա դուք խոսում եք ռեֆորմների մասին, որոնք երկու քանի տարի եկում են, բայց փաստ է, որ հունվարի սահմանված հաստիկացուցակով այս կենտրոնը ունեցել է 2 փոխնորեն։ Եվ ինչն էր ինձ խանգարում դեկտեմբերին որոշել Տիկին Ղազարյանի քաղաքական հայացքներից ելնելով սահմանել այլ հաստիկացուցակ։ Ինչով է ես քաշկանդված եւ եթե դուք դրա հետ եք կապում, բացարձակ ձեր արգումենտը ուժ չունի։ Ես արդեն տեղյակ եք, վերացվածն է կապում։ Ես ոչ մի կապում եմ, թե չի կապում, դա արդեն իր քննադատական։ Եթե լրացուցիչների Սանա ջան, ես մանիպուլյացիայի մեղադրանքը լրագրողին ուղղված չէ, դուք հարց եք բարձրացնում, ես էլ ձեր հարցին ի պատասխան այն պատճառով, որ չի հիմնավորվել, այսինքն մարդու համար, որը 30 տարի աշխատել այս կենտրոնում եւ նրա հետ աշխատած բոլոր ընկերությունները, որոնք գործ են ունեցել դրանից, համարում են, որ այս կենտրոնում նա բացառիկ պրոֆեսիոնալ է։ Դուք հրավիրել եք կենտրոն աշխատելու ժողովուրդ ջան։ Ես փոխանցում եմ այն, ինչ ասել եմ։ Եվ քանի որ դուք էլ չեք հիմնավորել, դրա համար հարցը պարբերաբար ծախում է։ Ուրեմն ես հիմնավորեցի, իմ պատասխանը, եթե ձեզ կամ ինչ որ մեկին չի բավարարում, դա արդեն իրենց խնդիրն է։
Հայաստանի Հանրապետության մի գործատու դեղերի փորձագիտական կենտրոնն է, մի գործատու էլ այլ անձինք են եւ կարող են ազատ հրավիրել իրենց մոտ աշխատանք։ Ես պատասխանեցի ձեր հարցին։ Ավարտում Ես ձեր գնահատականների հետ համաձայն չեմ, ես հարցին պատասխանեցի։ Ցուցումը ձեր կողմից է հնչել, լրագրողը հարցրեց, որ ձեր ցուցումը դուք չարձագանքեցիք։ Հասկանանք ի վերջո նախարարի ցուցումը է ազատվել Տիկին Ղարաբաղյանը, նախարարի ցուցումը չի ազատվել։ Նախարարը կադրային քաղաքականությունը իրականացնում է իր լիազորությունների շրջանակներում, ես ձեզ բերեցի մանրամասն հիմնավորումներ, հավելյալ ասելով բան չունեմ։ Դիմեք կհասկանաք։ Գրավոր հարց չեմ ուզում 13 անգամ կրկնեք հարգելիս։ Ու 14, 44, 64 չի կարելի։ Ես պատասխանեցի։ Շնորհակալություն եւ վերջին հարցը Արփինետ Համրազյան։ Ցանկամային համատեղացիական տնտեսությունների ուսանողները ինչպես են համակարգում, որտեղ այդ երկու խմբերներ կային եկամուտների կապված խնդիր ունեն։ Պետությունը այդ խնդիրը իրավացնել թե իրենց ինչ-որ կերպ։ Նախ ասեմ, որ 27 թվականի հունվարի 1-ից նաև փոխկապակցված անձանց հնարավորություն է տրվում միանալ համակարգին։ Սա նշանակում է, եթե ինչ-որ մեկը, ով գրանցված աշխատող է, կարող է իր հետ փոխկապակցված անձանց, այսինքն ընտանիքի անդամներին, ևս ապահովագրել վճարելով նրանց փոխարեն։ Սա ևս մենք իրականացրեցինք 1 տարի ավելի շուտ, նախանշված էր 28 թվականից, բայց մեր քաղաքացիների խնդրանքով ևս դա բերեցինք ավելի առաջ, որտեղ շատերը ասում են, որ պատրաստ են վճարել, որպեսզի իրենց բարեկամները ևս ներառվեն ապահովության մեջ։ Գյուղացիական տնտեսությունների անձանց եւ ընդհանրապես ապահովագրության համար պետության կողմից 100% սուբսիդավորման հիմքերը հետևյալն են. տարիքը, հաշմանդամության կարգը, անապահովության միավորը։ Եթե անձը այս 3 կատեգորիաների մեջ չի մտնում, ապա ինքն է, որ պիտի վճարի իր ապահովագրը վճարը կամ ընտանիքի անդամները, ինչպես մենք վճարում ենք մեր ուսանող երեխաների սննդի եւ այլն կարիքները։ Արդյոք ուսանողների համար պետությունը հավելյալ սուբսիդավորման հնարավորություններ կստեղծի, դա դեռ քննարկման առարկա է, ինչպես նշեցի, հաջորդ բյուջետային տարվա քննարկումների ժամանակ։